Samsung Electronics, Nokia, Micromax, LG, HTC, Fly, Lenovo ապրանքանիշերի պաշտոնականներ գրողը Հայաստանում, իր մասնաճյուղը բացեց նաև Վանաձորում։ Mobile Center խանութ-սրահը, որն արդեն գործում է Վանաձորի Տիգրան Մեծ 71 հասցեում, հաճախորդներին առաջարկում է բջջային հեռախոսների լայն տեսականի, մատչելի գներով և 1 տարվա երաշխիքով։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ներկայացված է բավականին լայն տեսականի, ունենք ապարեկի բավականին ճկուն տարբերակներ, առաջարկներ, տեսականին պարբերաբար թարմացվում է և կարծում եմ գնորդը իրեն համապատասխան տարբերակ անպայման կընտրի։ Մոբայլ ցենտր խանութների ցանցը բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Այն իր հաճախորդներին առաջարկում է միայն օրիգինալ արտադրության տեսականի, որը պարբերաբար թարմացվում է։ Բացի բջջային հեռախոսներից և պլանշետներից, խանութ-սրահը առաջարկում է նաև տարբեր աքսեսուարներ, ինչպես բջջային հեռախոսների, այնպես էլ պլանշետների համար։ Ունենք բջջային հեռախոսների աքսեսուարների լայն տեսականի, տարբեր բրենդերի ներկայացված են այստեղ։ Խանութ-սրահում գործում է նաև ապարիկ վաճառք, Mobile Center խանութների ցանցը հավատարիմ է նալով իր սկզբունքներին վստահեցնում է, որ գնային քաղաքականությունը նույնն է և Երևանի և մարզերի մասնաճյուղերում։ Ամբողջ ցանցի, այդ թվում և Վանաձորի մասնաճյուղում գործել են նույն պայմանները, ինչ որ Երևանում, թե կանխի գների մասով, թե ապարիկի պայմանների մասով։ Մեծ նշանակություն ունի, մեծ կարևորություն ունի, հեռախոս ամեն դեպքում էլ պետք է։ Ընտրել ենք 102 ցանոց Թորնիկիս համար։ Դի շատ կարևոր, որովհետև կոնկրետ չունեինք մասնագիտացված խանութ հեռախոսների, ընտրության հնարավորությունը ավելի շատ է, հաճախորդը ավելի շատ կիմանա ինչ ընտրի, ըստ ցանկության։ Mobile Center խանութների ցանցի Վանաձորի մասնաճյուղի բացման արդիվ խանութ հանակնկալեր պատրաստել իր առաջին 10 գնորդի համար։ Վերջիններս գնելով ցանկացած բջջային հեռախոս ստանում են ևս 1 բջջային հեռախոս նվեր։ Ինչպես հանակնկալ մեր Վանաձորի բնակիչներին մատուցեցինք հետևյան հանակնկալը, առաջին 10 գնորդները ցանկացած հեռախոս կամ պլանշետ գնելուց ստացան ևս 1 հեռախոս նվեր մեր խանութների ցանցի կողմից։ Մոբայլ ցենտր խանութների ցանցից վստահեցնում են, որ անակնկալները դեռ արջևում են։ Պաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։